ऑर्थेन लाइव है तो ऐसा हाँ सो ओके ऑर्थेन लाइव एंग բարի երեք օր Ժողովուրդ ջան, երկուշաբթի ծանր աշխատանքային օրվանից հետո հատկապես Վարդևորյան տենց խառը օրերից, հանգստյան օրերից հետո երկուշաբթի օրը թեթևացնում ենք մեր Zoom room-ով և այսօր, ինչպես խոստացել ենք, մեր հյուրնը Գրիգոր Հովհաննիսյանը, բանայի տնօրեն, տնօրեն չէ, տենց է կոչվում։ Official, հա, Հա, բարի երեկո Գրիգոր ջան, շնորհակալություն, որ հաղթանակ հայտնեցիք մասնակցել, հուսով եմ այսօր մենք շատ հետաքրքիր զրույց կունենանք, որովհետև ես էլ շատ-շատ հարցեր ունեմ, և բանայի հետ կապված, և բիզնես ներդրումների հետ կապված, հա։ Եվ սենց միանգամից ամենաառաջինը, ես կուզեմ, որ քանի որ բանային քիչ թե շատ ծանոթ եմ, բայց քո հանրային գործունեությանը մարդիկ տենց հատկապես նրանք, ովքեր որ մեր Smartology-ին են հետևում, այդքան ծանոթ են, ես այսօր առնվազն երկու հատ հարցում եմ ունեցել, կուզեմ մի քիչ պատմես քո մասին, ով է Գրիգոր Հովհաննիսյանը և ինչ անում ինքը բանայում։ Դեռ շատ հեռվից կամ ծնվել մեծացել եմ Երևանում։ Հետո 16 տարի ապրել եմ Միացյալ Նահանգներում ու 2016 թվականից էլի տեղափոխվել եմ հետ Հայաստան։ Ինչ եմ անում բանայում։ Իմ երևի բոլորը ծանոթ են Իդրամ վճարային համակարգին։ Այն ժամանակ 2003 թե 4 թիվներ ու տենց ոչ գիտեինք ստարտափը ինչ է, տենց բառը երբեք չէինք հանդիպել, ոչ angel investment-ը ինչ է, բայց նենց ստացվեց, որ տենց առաջին angel investor-ներից էի համակարգի մեջ ու համ էլ ակտիվ մասնակցում էի այդ ամբողջ ընթացքին, process-ին, ոնց որ իմ սկիզբներ համ ներդրումների, համ ստարտափների հետ գործունեություն ունենալու։ Ու այդ ժամանակվանից տենց իմ համար դա եղել է շատ-շատ հետաքրքիր ու հոգեհարազատ, տենց ասած, ու անգլերեն ասեմ exciting։ Այսինքն, երբ որ նոր բան է ստեղծում, ինչ-որ ու կախված է մի հատ ինչ-որ փոքր թիմից, թե դա կհաջողվի, թե չի հաջողվի, եւ ինչ որ ոլորտում կամ որոշ դեպքերում ամբողջ աշխարհում քո արածը բանա փոխում։ Ոնց որ մեր դեպքում դա փոխեց Հայաստանում ստեղծվեց էլեկտրոնային վճարումների գաղափարը։ Մի հատ հետաքրքիր ռիմարկա, իրականում նույն Իդրամը որպես բիզնես ստարտափ կամ որպես game changer բիզնես շատ հետաքրքիր ազդեցություն ունեց ընդհանրապես հայկական digital-ի ստարտափի ու ընդհանրապես այս բիզնես զարգացման ոլորտում, որովհետև իրա հետ կապված բոլոր process-ները ամեն մեկը մի տեղից մի բան արել է, հա, TCF, չգիտեմ, Gevi բոլոր պրոյեկտները, բանան եւ այլն, ինչ որ չգիտեմ, ինչի՞ չէ, եկեք գովազդել ան, հա, Իդրամին։ Մենցա որ այդ ինքը շատ տենց որ ասում ամենալավը կյանքն է սովորացնում, բայց վրա թանկ է նստում։ Մեր դեպքում այդ Իդրամներ բոլորիս համար, ու հիմա բոլորով այդ դպրոցը անցել են, ուրիշ շատ հաջողված բիզնեսներ ունեն։ Իջնելով ուչենի լիրկով բայու, չէ, տենց այդ Հա, էլ տենց մեր դպրոցներ էլի։ Հասկանալի։ Շատերի համար, թե իմ, թե Գևորգի, թե Արմենը, Վահանը, որ այդ ստեղծեցին Վոլոն, Նարեկը, որ TCF-ի CEO-նա, ու
ինչ որ բաներ կա, որ միջով չանես, չես սովորում կամ չես հասկանում, ինչքան էլ որ կարդաս դրանց մասին, մեկա պրակտիկան լրիվ ուրիշ է։ Դրա պետքա զգաս, մաշկի վրա։ Հա։ Ու երևի ամենա տենց բաներից մեկը, որ թե ինչքան մեծ են դժվարությունները լինում ու ինչքան հաճախ նենց բայր են գալիս, որ տենց ուզում ես թողես ու էլ գլխացավի տակ չընկնես, բայց եթե կարողանում ես հաղթահարել, նույն տենց Իդրամի ժամանակ, երբ որ Հայաստանը օրենք չուներ, ոլորտը կառավարող, ոնց որ ոչ անօրինական էր, ոչ օրինական էլի, վճարային համակարգ, Visa, Mastercard, տենց առևտուր անել Հայաստանում հնարավոր չէր, մենք ձևեր էինք գտնում, չգիտեմ, ես անձնական հաշիվներ էի բացում, դրանցով կարողանում էինք credit card ընդունեինք, հետո գումարները փոխանցեինք ստեղ, հետո սենց, ու այդ ամեն մի բան անելը, ոնց որ իրա հերթին, տարբեր պայմաններում կարող լիներ գործի վերջը, բայց անընդհատ տարբեր ձևեր մոգոմվում էին, որ կարողանանք առաջ շարժվում են։ Հասկացա։ Շատ հետաքրքիր է իրականում էլ այդ մոտեցումները, որ ասում եմ, ինչ որ Հայաստանում մի հատ ժամանակ ա եղել, որ այդ ժամանակում այն մարդիկ, ովքեր ներգրաված են եղել ինչ որ համակարգեր ստեղծելուն, հիմա այդ մարդիկ բոլորը ստեղծարար բիզնեսմեններ են ու ոչ միայն արժեք են ստեղծում հենց իրանց համար, նաև չի գիտեմ, երկրի համար, Հայաստանը տենց այդ գլոբուսի վրա, այդ Հայաստանի, Արմինյան, այդ պինը երևում է, էլի, այդ մասով իրականում կայֆա։ Մի հատ սենց հարց, Գրիգոր ջան, կոնկրետ արդեն բիզնես ներդրումների մասով, հա։ Ես սենց ինքը շատ դասագրքային հարց, հա, բիզնես ներդրումը ինչով ա լավ, ինչով ա օգտակար, և ինչով ա վնասակար բիզնեսի համար, հա, որովհետև ինքը մյուս կողմել ունի, իրա վնասական կողմել ունի ու ճիշտ չանելու դեպքում ինքը ոնց որ գերդոզավորում էլ ա լինում։ Կուզեմ մի քիչ խոսես այդ, Գրիգոր, հա, կներեք, վիդեոն բանը գնաց, հա, կուզեմ մի քիչ խոսես այդ ներդրումների օգտակարության և վնասակարության մասին, ընդհանրապես Հայաստանում այդ առումով ավելի դրական պոզիտիվ ներդրումներն են, թե ավելի տոքսիկ, էլի ոնց է տենց լինում, մի քիչ դրա մասին։ Ներդրումները, այսինքն խոսում ենք հենց ստարտափների կամ բիզնեսների կողմից, հա, ներդրումները պետք է արվեն ճիշտ ժամանակ ու ճիշտ ծավալի։ Երկու էքստրիմն էլ, երկու կողմն էլ, ոնց որ եթե քիչ ներդրում են ստանում, և դա ուղղակի հնարավոր չի դրանով հասնել ինչ-որ նպատակի, տարբեր նպատակ դրա կարող լինել, օրինակ, եթե ներդրումներով առաջ շարժվող քո պլանը տենց ա, որ ներդրումներով ես միջև ինչ-որ բարձր կետի հասնելը պետք է անընդհատ ներդրումներ ներգրավես, դրա համար պետք է դրած լինեն ինչ-որ KPI-ներ, օրինակ, ունենաս 100,000 տարեկան եկամուտ, չէ, հոսք ֆինանսական, կամ 100,000 ակտիվ օգտատեր ունենաս, դրան հասնելու համար դու կարող ես ինչ-որ ներդրում ներգրավել, հասնես դրան, հետո ավելի մեծ ներդրում ներգրավես, և այդ ամեն ինչը պետք է շատ համապատասխան լինի իրար, այսինքն եթե դու վերցնես օրինակ 1,000,000 ընդամենը այդ մի հատ տենց առաջին աստիճանը բարձրանալու համար, բայց իրականում դու դա կարող էիր անել նաև 100,000-ով, դա քո հաջորդ ներդրողի համար լավ չի երևալու, որտեղ շատ մեծ ռեսուրս է ստացել փոքր նպատակի հասնելու համար։ Եթե վերցնես 10,000 ու ասես, ես սրանով հասնելու եմ այս, ասենք, նույն 100,000 օգտատերերին, դա էլ հնարավոր չի մեծ մասամբ, չեմ ասում տենց բոլոր դեպքերում, բայց տենց հիպոթետիկ, հա, ոնց որ վերացյալ բաները, օրինակներով ենք էլի խոսում։ Կներես, իսկ այդ գնահատականը ով է տալի, պարզա, որ ստարտափերը ինքը այդ
ջրապտույտի մեջ է, ինքը չի կարող հնահատական տա, կամ էլ ինքը տենց ոգևորված այդ excited վիճակներում ինքը համապատասխանաբար չի կարող շատ ավելի մոտ մոտարկված գնահատական տա, հա, միշտ իր դեպքում ավելի դրական սցենարն է աշխատում, նու մարդ ակված են լավ բան է, էլի, հա, դա իրականում հենց շատ մեծ պրոբլեմ է ոլորտում, որ երբ որ մենակ դրական կողմերին են նայում, այսինքն հենց երկու բան կա, պետք է անեն research անեն, հա, իրանց շուկան ոնց է, իրանց product-ը ոնց է, իրանց մրցակիցները ովքեր են, ոնց են առաջ շարժվում եւ կարողանան ռեալ գնահատել։ Բայց մեծ մասամբ, երբ որ այդ research-ը անում են, երբ որ այդ հետազոտությունները անում են, թե իրանց մրցակցությունը ով է, իրանց շուկան որտեղ է եւ իրականում այդ շուկան գոյություն ունի թե չէ, ու այդ տենց մարկանց բնության մեջ է, ոնց որ ցանկացած ոլորտում էլի ստարտափների չէ, դու հիմնականում ման ես գալի քո ուզած ինֆորմացիայի հաստատում եւ ոչ թե նեյտրալ ինֆորմացիա, որ հասկանաս քո մտածածը ճիշտ է թե սխալ։ Այսինքն դու փնտրում ես քո ուզածը հաստատող փաստեր եւ դրա վրա հիմնված սկսում ես առաջ գնալ, որը լավ բաների չի բերում։ Այսի հաստատ է, հա, այսի validation, հա։ Հա, ոնց որ դից են բանկա, չէ, լուրջ ինչ որ հետազոտություններ, ասենք, եթե լավ համալսարանում ինչ որ պետքա դիպլոմային գրես կամ ինչ որ բան ու գնաս ասես, ասեն որտեղից ես, որտեղ է source-ը, հա, որտեղից ես վերցրել ես ինֆորմացիան, որ ասես Wikipedia, այնց, հա, այդ քո վերջը կլինի, կամ ինչ որ անկապ սայթի գրած եւ ոչ թե լուրջ հետազոտություններ։ Հիմա նույնն էլ ստեղա, եթե դու ուղղակի ինչ որ մեկի կարծիքը վերցնում ես դրա վրա հիմնված, ուզում ես կառուցել մեր մեծ բիզնես, հետեւաբար քո հիմքը շատ թույլ է։ Եվ նույնիսկ եթե ինչ որ սկզբնական փուլում կարողանաս ներդրումներ ներգրավել, երբ որ գնաս ավելի լուրջ ներդրողների մոտ, որոնք որ իրանց հերթին են անպայման անում այդ նույն հետազոտությունը, այդ լինելու է ոնց որ քո ճանապարհի վերջը։ Եվ կա մյուս կողմը, ոնց որ եթե նույնիսկ ունես շատ լավ product, լավ շուկան հասկացել ես եւ կարող հնարավորություն ունես ռեալ աճելու եւ ստանում ես շատ մեծ ներդրում, դա էլ վտանգավոր է, որովհետեւ պետքա ամեն ինչը ոնց որ ճիշտ չափերով ճիշտ ժամանակին լինի։ Օրինակ եթե քեզ տալիս են այնքան մեծ ներդրում, որ դու ունես ամսական $300,000 մարքեթինգի բյուջե, բայց քո թիմը պատրաստ չի, այդ գիտելիքը, այդ փորձը չունի այդ բյուջեն օգտագործել, դա արդեն բացասական ազդում քո վրա։ Հասկանալի է, իսկ եթե օրինակ դու վերափոխես քո գոլերը ու օրինակ պլանկեն բարձացնես, այդ տարբերակը չի դիտարկվում, թե դա էլ է խնդիր, որովհետև բալուբոն դու պետքա պատրաստ լինես դրան հոգեկան, չգիտեմ, ֆիզիկապես եւ այլն եւ այլն։ Իհարկե դիտարկվում է, եթե դու այդ capability-ն, այսինքն այդ ներուժը ունես այդ բարձր պլանկին հասնելու։ Պլանկեն միշտ էլ պետքա բարձր դնել, բայց երբ որ հարցը գալիս է ոնց որ գումարներին եւ բիզնեսին, կապ չունի արդեն ինչ բիզնեսի մեջ ես, ամեն ծախսածը պետքա իր էֆեկտը ունենա, եւ եթե դա լավ էֆեկտ չի, ուրեմն վատ է ծախսվում, ուրեմն վատ բիզնես է։ Շատ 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 փորձեր են արվում, դա նորմալ է, դա չի նշանակում վատնել, որտեղ ոչ մեկ էլ հստակ չգիտի, այսինքն դու կարաս նույն մարքեթինգի մեջ 10 տարբեր կամ 20 տարբեր բաներ փորձես, բայց ճիշտ ձևանես այդ փորձերը, տեսնես որն է ամենալավը աշխատում, հետո մնացած ռեսուրսները ծածես այդ ուղղությամբ։ Իսկ այդ պլանկեն դնելը միշտ էլ պետք է, եւ եղել են դեպքեր, որ այնց մեր մոտ եկել են ոնց որ ավելի ցածր ամբիցիաներով, քան մենք տեսել ենք, որ իրանք կարող են անել։ Հասկացա։ Այդ դեպքում միանշանակ խորթ է, չէ՞, տալի, ասում եք stop baby, էսա քո տեղը։
Հա, ոնց որ ինչ ես ասես ներքևից բռնել էլի, պարզ երևում է, որ դու ավելի բարձր հնարավորություն ունես։ Ընկ ինչ ես ընկել 10 դոլարանոց customer-ի հետևից, եթե օգտատիրոջ հետևից, եթե դու կարող ես վաճառել մեծ կազմակերպությունների հազարներով։ Հասկանալի է։ Իսկ մի հատ նաև sense տեխնիկական հարց է։ Օրինակ նույն ներդրումների եւ հատկապես ստարտափների մեջ, հա, մարքեթինգի դերն ու նշանակությունը ու ներդրումային բյուջեների sense միջին տոկոսային հարաբերությամբ մարքեթինգային ծախսերի չափաբաժինը, էլի։ Կուզեմ դրա մասին մի քիչ խոսենք, քո փորձով կիսվես, ձեր դեպքում ոնց է համաշխարհինը, ոնց է ու արդյոք մեր մոտ կա շեղում չկա ու ինչի՞ց է այդ շեղումը։ Մարքեթինգի բյուջեն մեծ product-ների մեծ մասի մոտ երևի կազմում է նայած դեպքերում, ինչքան որ ոնց որ մենք պրեզենտացիաների մեջ ցույց են տալիս, ինչքան են պատրաստվում ծախսել, 30-ից 70% կարող է լինել։ Թե դրա արդյունավետությունը տարբեր ստարտափների մոտ շատ տարբեր է լինում, բայց ունենք պրոբլեմը, մարքեթինգը ոնց որ տենց մեր համար business development-ի մեջ է մտնում, այսինքն դա վաճառքներն է։ Պետք է կարողանաս ընտրել քո ճիշտ թիրախային շուկան, հասկանաս ոնց ես իրանց վաճառելու, մարքեթինգը դնես կազմակերպես, որ այդ վաճառքները իրականանան։ Եվ տենց ընդհանուր Հայաստանում դա ոնց որ մեր գնահատականը չի, տենց համարը բոլորն էլ, թե ներսում, թե դրսից, ովքեր որ ավելի լավ ուսումնասիրել են եւ ճանաչում են ոնց որ մեր էկոսիստեմը, մենք ունենք ուժեղ ինժեներական կողմ և թույլ բիզնեսի ու մարքեթինգի կողմ։ Մեզ անհրաժեշտ է հենց այդ գլոբալ մարքեթինգը ուժեղացնել, կն ոչ միայն Հայաստանում կամ մի քանի երկրներում, այլ հենց շատ ավելի մեծ շուկաներում իմանալ հստակ, թե ոնց է պետք դա կազմակերպել, որտեղ ունեն կազմակերպություններ, որոնք որ ունեն մեծ ռեսուրսներ, ունեն պահանջված product, որը որ եթե կարողանան ցենց դնել իրանց օգտատերերի դիմաց, ինչ որ կերպ կվաճառեն, բայց այդ process-ը դժվար է կազմակերպել։ Իսկ այդ բացը լրացնելու համար մեզ ինչա պետք, որտեղ օրինակ Հայաստանում շատ քիչ մարքետոլոգ կա, որ օրինակ միլիոն դոլարանոց բյուջե է կառավարում, էլի ինքը զուտ տեխնիկապես դու նաև դրան պետք պատրաստ լինես, որտեվ ինքը հոգեբանորեն էլ հեշտ բան չի, այդքան փող ծախսել էլի, որտեվ դու պետք պատրաստ լինես դրան, եւ իհարկե ամենակարևորը գործիքակազմը, ամենակարևորը պետքա կարողանաս իրան follow up անել, թե ամեն մի դոլար, ամեն մի ցենտը ուր գնաց, ինչ ուղղությամբ գնաց։ Իսկ Հայաստանում տենց բյուջեներ ունեցողներ, չգիտեմ, ձախ ձեռքից վրա կարող են քաշվել, էլի, այդքան են, ու հետեւաբար նույն այդ gap-ը լրացնելու համար, օրինակ ասենք, ինչ պետք է անեն հայ մարքեթոլոգները, որպիսի կարողանան, էլի, նման ստարտափերի համար մասնակետ դառնալ։ Դու համենայն դեպս կան, թե պետ մենակ ծախ ձեռքի վրա կարելի է, չգիտեմ ինչքան է իրական թիվը, բայց այդ մասնակետները կան։ Ես միշտ կողմ եմ եղել ինքնակրթության, այսինքն ստեղ գալիս է այն, որ երբ որ շատ դեպքերում հասնում են ինչ-որ մակարդակի, որտեղ որ պահանջարկը նույն մարքեթոլոգի արդեն բարձր է, գումարը, որը որ վճարվում է մարքեթոլոգը, իրան դնում է ինչ-որ կոմֆորտի զոնայի մեջ, եւ նրանք էլ չեն ձգտում ավելի լավ, ավելի մեծ բաներ անել, այլ մնում են այդ մակարդակի վրա, ու ուտեղ իրանք շատ լավ գործ են անում, ուղղակի իրանք երբեք այդ ամիսը մի միլիոնանոց բյուջե չեն կարողանալ կառավարել։ Բայց այսօր ապրում ենք ինտերնետի դարում, էլի, ոնց որ
ամեն ինչ հասանելի է, չգիտեմ, կուրսեր կան, որոնք ընդամենը մի քանի տասնյակ կամ մի քանի 100 դոլար են, կամ նույնիսկ մի քանի 1000, որը որ էլի լավ մասնագետի համար պետքա պրոբլեմ չլինի, որովհետև դա ներդրում է։ Նա թե իսկապես դու հենց այն ցավող տեղին կպար, որը որ պետք էր, որովհետև ռեալ օրինակ ես էլ եմ հիմա հասկանում, այս վերջին մի տարին իհարկե պատերազմ, այնց խառը վիճակներ, բայց օրինակ իմ մոտ էլ է, այնց ոնց որ ստագնացիա, որովհետև եթե առաջ տարեկան իմ գովազդային կառավարման բյուջեներ ասենք 100,000-ով, 200,000-ով էր աճում, հիմա դա միշտ որ թիվ է եկել, որ դրա վրա է կանգնել, ու ինձ կոմֆորտ է, այնց ես կոմֆորտ զոնա եմ, չեմ էլ մտածում դրանից դուրս գալու մասին, բայց ես հիմա հասկացա, որ ցավոտ տեղից կպար, այն ասում է սախատ ոտը ստրորեցի։ Ներդրություն, բայց ինչ կա դա։ Չէ, չէ, շատ շատ ճիշտ է, այդ ուղությամբ ես կմտածեմ, իհարկե ու ամենակարևորը տեղիներ ու կարևոր էլի, որովհետև ծյուժը ամեն գիտելիքի ամեն մի սենց միավորի հետևում մի հատ չքնած անկում գիշեր կա էլի, ու դրա համար պետք է այդ ուղությամբ անդադ չքնել։ Okay, մի հատ սենց նաև էլի տեխնիկական հարց, ու ինձ թվում հետո կանցնենք բանային, հա, ու կուզեմ, որ բանայի մասին շատ խոսանք, բայց նաև մի հատ տեխնիկական հարց էլի մեր ընդհանրապես ստարտափ էկոսիստեմաների մասին, որտեղ որ քո մասնագիտական ընտրություններն ավելի շատ է, քանի էլի ինձ շատ հետաքրքրում է ստարտափերի ժամանակակից, ասենք ստարտափերի հարաբերակցությունը, հա, ավելի շատ հիմա որ տիպի ստարտափերն են գերակշռում, որոնք որ ավելի տեխնոլոգիական են, թե որոնք ավելի hard են, թե որոնք ավելի ծրագրային են, հա, որն է ավելի գերակշռում, էլի, որտեղ օրինակ մի պահ կար, որ ասենց ասած Uber-ից ոսկե դարաշրջանում, չէ, երբ որ hard-ը մնացել էր երկրորդ պլանում եւ soft-ներ առաջ եկել, հիմա այդ հարաբերակցությունը ինչ փուլում է։ Դիտարկում ուղղակի տենց ինձ հետ դիտարկում տենց իմ հետ տենց ասեմ, հա, մեր հետ առնչություն ունեցող հիմնականում գերակշռում են ավելի տեխնոլոգիականները, այսինքն գերակշռել ասելով նրանք, որոնք որ կարողանում են հաջողություններ գրանցել, այն ստարտափներն են, որոնք որ ունեն տեխնոլոգիա։ Այսինքն հիմնականում ի՞նչ է բանը, հա, որ այն ստարտափները, որոնք արագաճում են, այդ կամ ունեն տեխնոլոգիա, որը որ ոչ մեկ չունի, բոլորից լավ տեխնոլոգիա ունեն, կամ ունեն ինչ որ նոր բիզնես մոդել, որը որ միջև հիմա տենց ոչ մեկ չէր մտածել, որ տենց էլ է կարելի անել։ Այն բանն է, չէ՞, էլեկտրոնը, բենզապիլան, հիմա հետի խոդել պիտի տայինք։ Հիմա այդ ոնց որ կա, բայց հաշվի առնելով վերջին, տենց, չգիտեմ, մի 10 տարվա մեջ հատկապես, թե ամբողջ աշխարհում ինչքան մեծ ուշադրություն կա հենց ստարտափների ու տեխնոլոգիական ընկերությունների վրա, ոնց որ այն ժամանակ, եթե տենց մի միլիոն հոգի էր աշխարհում նստած մտածում, ինչ նոր բան կարանք մտածենք, հիմա 100 միլիոն հոգի են նստած մտածում, ինչ տենց նոր բան կարող ենք մտածել, որ հաջողության հասնի, դրա համար այդ ավելի շատ գիտելիք, ավելի շատ խորը գիտելիք ու տեխնոլոգիա ունեցողների համար ավելի հեշտ է դառնում հաջողության հասնել։ Միաց այնց հարց առաջացավ սպոնտան, այլ ոչ թե առաջացավ, այլ դրա մասին ես միշտ մտածել եմ ու միշտ հանդիպել եմ, հա, գալիս են ասենք հատկապես երիտասարդները ու ասում են, ես թույն իդեա ունեմ, բայց այդ իդեան չեմ ասի, որովհետև ինչ որ մեկը կբռնի, կօգտագործի։ Ես իհարկե հակադարձելու պատասխանը գիտեմ ենա, որ հիմա իդեան ոչինչ չէ, իմպլեմենտացիան է կարևոր,
օր, որովհետև իդեա, ասենք դաժե տենց network-եր կան, որոնք որ տալիս են իդեաներ ու հա, տենց ինչ որ բաներ կան, փոքր social media-ի նման network-եր կան, որտեղ որ ամեն մարդ մտնում է օրական մի հատ երկու իդեա գրում, տենց ինչ կարա լինի, իհարկե ցնդած իդեաներից սկսած մինչև հետաքրքիր իդեա։ Բայց օրինակ սենց պահ կա, չէ՞, որ աշխարհում միաժամանակ հնարավոր է երկու տարբեր կազմակերպություններ նույն իդեան գեներացնեն ու միաժամանակ նույնատիպ պրոդուկտ ստեղծեն ու փորձեն իրանց առաջ տանել։ Ընդհանրապես տենց տարբերակների դեպքում ի՞նչ են անում, ինձ այդ շատ հետաքրքիր է, էլի։ Մեր դեպքում, երբ որ ասում են չենք կարող ասել, դե ասում ենք, ուրեմն մենք իրար հետ չենք կարող աշխատել։ Այդ կա, որ ցանկացած իդեա, եթե դա ինչ-որ խորը գիտական հետազոտություն չի, այլ ինչ-որ բիզնես իդեա է, երկուսը քիչ է, երևի մի 10 թիմ ամբողջ աշխարհը, որ վերցնենք նույն ուղղությամբ, շատ չնչին տարբերություններով աշխատում են ու շատ դեպքերում նույնիսկ չի հաղթում նա, ում տեխնոլոգիան ավելի լավ, այլ հաղթում է նա, ով որ կարողացավ ավելի լավ վաճառել իր ապրանքը, ավելի արագ է, ավելի արագ է, ավելի ճկուն է, ավելի համառ է։ Դրա համար այդ ոնց որ չասելը, եթե դա չի պարունակում իր մեջ ինչ-որ IP, intellectual property, այսքան տենց ինչ-որ գիտելիք, որը որ հա միջև գրանցված չլինի, պետք չի ոչ մի տեղ ցույց տալ, որը շատ շատ հազվադեպ է լինում։ Լավ օրինակ բանն է, էլի, ասենք հիմա CRISPR-ը հայկական ամենաարագ աճող ամենահայտնի ընկերություններից է, մենք նույն ուղղությամբ իրանց այդ հավասար կամ իրանցից կարող է նույնիսկ ավելի շուտ էին սկսել, աշխատում են Microsoft-ը ու Nvidia-ն, աշխարհի երկու ամենախոշոր, ամենահզոր տեխնոլոգիական կորպորացիաները։ Բայց ի՞նչ եղավ։ Դե CRISPR-ը փոքր ուներ արագեր ու տենց ավելի, ու իրանց պրոդուկտը, որ համեմատում են, ավելի լավն է։ Այսինքն այդ որ հանկարծ մեկը կվերստի կանի, հա մեկը չէ, այլ այդ ամենահզորները աշխարհի նույն բանի վրա աշխատում էին, բայց իրանց մոտ այդքան լավ չստացվեց։ Հասկանալի է, թույն։ Արի բանայից խոսենք, հա, բանը երբ է ստեղծվել ու ինչի թռչող փիղ։ 2017-ին մենք 16-ին Global AM հասարակական կազմակերպություն որոշեցինք այդպես ընկերներով հիմնենք, որը որ զբաղվելու է Հայաստանում էկոսիստեմի զարգացումով, եւ տարբեր բաներ նայում էինք, ոնց որ ինչ կա, որ ինչի կարիք ունենք, ու շատ-շատ բաների կարիք ունենք, եկեք առաջնայինությունով հարցերի շարժվենք։ Եվ առաջին բաներից մեկը այն էր, որ Հայաստանում էլի կորիտը Իդրամն էր, չէ՞, Իդրամի թիմը 16 թվականին համել բաներ Իդրամի, Իդրամից վերջնական էքզիտ եղանք։ Մենակ Իդրամի թիմը, չէ՞, իրականում տենց էլի ընկերներ, էլի այս ոլորտից, էլի IT ոլորտից, եւ հիմնական խնդիրներից մեկը, երբ որ TCF-ով օգնում էինք Volterman Wallet-ը, որ դառնա տենց ամբողջ աշխարհով անունը դուրս գա, հասկացանք, որ ինվեստիցիա անող Հայաստանում չկա, եթե ինչ-որ չգիտեմ, ծանոթով բան, ոչ օֆիցիալ է, ինչ որ կա, ոչ օֆիցիալ է։ Այն ժամանակ կար մենակ Granatus Ventures, որը որ տենց սաղնային թուլերում չէր անում ինվեստմենտ, բոլոր զարգացած էկոսիստեմներում angel investor-ները առաջինն են, որ ոնց որ շանս է տալի ստարտափներին փորձել եւ զարգանալ։ Դենս 17-ին կազմակերպեցինք առաջին իվենթը, որ top 10
ստարտափներին ում գիտեինք կանչեցինք, բոլոր այն մարդկանցով այդ ֆինանսական հնարավորությունները ունեն, հավաքեցինք եւ դեմո դեյ կազմակերպեցինք։ Ու տենց այդ սկիզբն էր, այնպես ասած։ Դրանից հետո ոնց որ ինվեստմենտներին, ներդրումներին հավասար, համել մեր համար կարևոր էր, որ հենց Հայաստանից լինեն ներդրողները եւ դա լինեի ամեն ինչը արվի միջազգային ստանդարտների համապատասխան, այսինքն ներդրում անողները ունենան այն ինֆորմացիան, այն մտածելակերպը, որը որ ունի ուն Եվրոպայի կամ ԱՄՆ-ի angel investor-ը, որը լինեն նույն սպասելիքներով, նույն վերաբերմունքով։ Sorry, միած sense մի բան, էլի, սովորական investor-ի ու angel investor-ի տարբերությունը ո՞րն է։ Angel investor-ները, սովորական investor-ը, չգիտեմ, սովորական, բայց տարբեր բաների մեջ ոնց որ մենք հենց IT ոլորտի վրա ենք բաներած, բայց սովորական են, չէ՞, որ գալիս ասում ես, բրա, տարես քան փող դնեմ Python-ից ինձ, չէ՞։ Ну, да. Ну, կարո՞ս ենք ասած, քարտու investor։ But angel investor-ը անում է այդ investment-ը հասկանալով ռիսկերը։ Սա բարձր ռիսկային ոլորտ է, բայց նաև բարձր ոնց որ երբ որ այդ ռիսկերը հաղթահարում ես, նաև եկամուտներն է մի քանի անգամ կամ մի քանի 100 անգամ ավելի բարձր, քան traditional ոլորտում։ Եվ angel investor-ը չպետք է մենակ գումարը տա եւ քաշվի մի կողմ, այլ նաեւ հնարավորություն ունենա գիտելի կապեր, ու ոչ բոլորը իհարկե, բայց ցանկալի է, որ կարողանան նաեւ աջակցել, որ տվյալ ստարտափը, թիմը կարողանա հաջողության հասնել։ Հասկանալի է, իսկ ինչի թռչող փիղ։ Հա, ուրեմն տենց մտածում ենք ինչ դնենք լոգո, ինչ լինի, տարբեր բաներ, հետո խոսակցության մեջ բանալացինք, որ փիղը ոնց որ տենց առատության ու հարստության նշան է, ծանրա, բայց բարի, չէ՞։ Հա, ծանր, բարի, տենց համ ինքը ոնց որ տարբեր կուլտուրաներում էլի այդ նշանակությունը ունի, բայց քանի որ angel network-ա, ոնց որ դրեշտակները պետքա թևեր ունենան, դե մեր փիղն էլ պետքա թևեր ունենար։ Գևորգը Պողոսյան տենց սկզբնական նկարեց, հետո Ստեփան Ազարյան Backbone Branding-ի տենց մեր համար սարքեց այս բրենդը։ Շատ թույն է։ Ու քա, եթե քո բրենդինգը Backbone-ն արել, հատկապես եթե Ստեփանը անձամբ զբաղվելա դրանով, հարց պետք չի տա։ Հա, չէ, իրանց բրենդինգը իրականում, այստեղ տենց մի հատ թեթև շեղվը մի բան ասեմ, մի անգամ տենց անձնական զրույցների ժամանակ խոսում են եւ այլն ու միջազգային գործընկերներից մեկը մի հատ հետաքրքիր իդեա տվեց, ասում է, քանի որ Backbone-ը հայկական է, ինքը այդ packaging-ի, այդ design-ի ոլորտում հայկական է ու ինքը այդ Pentawards-ն է վերցրել բարի անընդ մեջ, ասում է, դա շատ լավ հնարավորություն է, որպեսզի հայկական agency-ներով, ովքեր որ packaging են անում, design են անում, պրոստը ասեն, մենք Հայաստանից ենք ու մի հատ հոնորարի կողքը մի հատ 0 ավելացնեն կամ 2-0 ավելացնեն։ Ասում եմ, մենակ այդ հնարավորություն է տալիս, որ մեր ստեղի agency-ները իրանց հոնորարը բարձրացնեն, այնպես որ նույն սկզբունքով ցանկացած հաջող success, որը վերաբերվում է նաև startup-ին, նույն CRISPR-ի օրինակով, օրինակ, հա, որովհետև մի հատ երկուած sense սպառավոզ է գնում ու իրանց հետևից արդեն գալիս են ծանր զորքերը, այդ տեսանկյունից ինքը նաև վստահելիություն ա բերում, որ հա, այս երկրում կա այդ մարդկային եւ գիտելիքային ներուժը։ Okay, դա տենց էլ կա, հենց ստարտափների մեջ էլ շատ հենց տենց աշխատում ա, որ հենց որոշ դեպքերում ասենք ասում են, բա ձեր օգուտը ի՞նչ ա, ասենք կոնկրետ ինչ որ ստարտափի հետ աշխատելու, ասում ենք մենք ունենք,
Հա, ֆինանսական օգուտ չի, բայց շատ մեծ օգուտ է։ Ու երբ որ դա հասկանում ես, որ ցանկացած հայկական ցանկացած ոլորտում, հիմա ստարտափներից ենք խոսում, բանն ենք, հա, ցանկացած հայկական ստարտափ, եթե հաջողության հասնում, երբ որ դու գնում ես ուրիշ տեղ որպես էլի հայկական ստարտափ, քեզ արդեն ավելի լավ են ընդունում։ Երբ որ մենք Business Angel Network-ը ունի օտար երկրյա ներդրողներ, մենք նաև այս տարի, այս 2020-ի վերջին դեկտեմբերին բացեցինք մեր venture-ային ֆոնդը, Formula VC, եւ էլի, երբ որ խոսում ենք լրիվ օտար ներդրողների հետ, մենք պետքա ցույց տանք, հա, Հայաստանը որտեղ է սկզբից, հենց հետո մեր պատմությունը, թե ինչու ենք տեխնոլոգիաների մեջ, եւ օրինակներ, եթե օրինակ չունենանք ցույց տալու, ոչ մեկ մեր հետ չի խոսա, բայց երբ որ ցույց ենք տալիս, այ սրանք հայկական ընկերություններ են, այս հաջողությունների հասած, արդեն հետաքրքրում է։ Ես 2017 թվականին, հեռավոր 2017 թվականին Կիևում տենց մարքեթինգային կոնֆերանս էր ու այնտեղ ասացին, իսկ ինչ կա հայկական, ու ես ասում եմ, դե Pixar, Render Forest, menu է, մեր ժամանակ menu-ն բանը, դե սենց գնաց ու սենց աչքերը չռած նայում են, ասեմ, ո՞նց, դրանք հայկական են, ասեմ, հա, նոր հետո բանը, պալեմիկան փոխվեց, էլի լրիվ խոսակցության թեման, մինչև այդ տենց, հա, մենք տենց շովինիստ ուկրաինացիներս եւ այլ, երբ որ այդ խոսակցության մեջ այդ անունները տվեցի, միանգամից լրջացան, էլի, տենց որ այդ շատ кайֆա։ Իդեպ օգտվելով առիթից ասեմ, որ կակրաս եկող այդ շապի արդեն պայմանավորվել ենք Կարեն Վարդանյանի հետ ենք հանդիպելու այս ֆորմատով, հենց ֆորմատիսի ղեկավարը այդ մասով էլ էլի ասես մի քիչ հարցեր ունեմ պատրաստած, բայց եկեք անցնենք էլի հետ գանք բանային, այս պահին ինչ փուլում ենք, քանի ասես ասած ստարտափ ունենք մեր Պապիչենյայի տակ, մեր ոնց որ ոնց այդ կոչվում մեր պորտֆոլիոյում ներքո հոգացության ներքո, հա, որոնք հոգացության ներքո այնց բոլորն են, այնց ասած, բայց պորտֆոլիոյի մեջ, հա, 15 կամ 16 իրականում Սոնան է վերջին ղեկավարում բանան, ես ավելի շատ ոնց ինվեստորների հետ եմ շփվում, բայց բոլոր process-ները Սոնան է ղեկավարում, դրա համար կարող է ինչ որ թվեր հստակ չասեմ, ինքը բոլոր թվերը գիտի։ Դե քանի որ կոնն էլ ինվեստորներիննա, միա ցենց մի բան էլ էլի ինվեստորների հարաբերակցությունը, լոկալ ինվեստորներ եւ դրսի ինվեստորներ, ինչ հարաբերակցությամբ։ Երևի 50-50, ու մեր համար շատ ուրախալի է, որ մենք ունենք ինվեստորներ, որոնք որ մի քանի տարի առաջ ընդհանրապես առնչություն չեն ունեցել IT ոլորտի հետ, ստարտափների հետ, եւ հիմա շատ ակտիվ եւ հաճույքով մասնակցում են, մենք իրանց փորձում ենք, աշխատում ենք անընդհատ, որ այդ ինվեստմենտների ուղղությամբ կրթենք, եւ իրանք էլ զբաղվում են արդեն դրանով շատ ավելի ակտիվ, որտեղ ոլորտը հետաքրքիր է, ունենք ինվեստորներ, ովքեր հաջողված են հենց IT ոլորտում եւ ներդրումներ են անում նոր ստարտափների մեջ, եւ ինվեստորներ, որոնք համ սփյուռքահայեր, տարբեր երկրներից, հիմնականում Եվրոպա, ԱՄՆ-ը, իհարկե, համ ունենք լրիվ օտար երկրացիներ, ոչ հայեր, ոչ սփյուռքահայեր, որոնք տեսել են պոտենցիալը Հայաստանի էկոսիստեմի, Հայաստանի այս IT ոլորտի, եւ իրանք ֆինանսապես հետաքրքիր է այդ ներդրումները անել։ Այդ ժամանակ հասկանում ես, որ արդեն ոչ թե քո էմոցիաների վրա է, ոչ թե որտեղ հայ ես դրա համար զբաղվում, այլ սա
ռեալ բիզնեսա։ Նա զուտ այդ մասով մի հատ այնպես փոքր ռիմարկա, այն դեպքում, երբ որ դու ինչ-որ ապրանք կամ ծառայություն ես գնում, զուտ նրա համար, որ ինքը հայկականա ու ասում է սպորտ անենք մեր հայերին, հիմա երևի այդ էտապը արդեն անցել է։ Հիմա մենք ռեալ սկսում ենք նաև որակիներ ուշադրություն դարձնել, հա, ու եթե որակապես ինքը չի բավարարում, հա, հնարավոր է մի անգամ ուղակի տենց սպորտի համար օգտվես, բայց իրան սիստեմատիկ դարձնել չի հնարավոր չի, ու այդ տեսանկյունից իսկապես շատ ուրախալի է, որ մենք ունենք նաև բանային ունենք, որ հենց network business angels network of armenia-ում ունենք ոչ հայ ինվեստորներ, այդ նաև կստացի ձեր աշխատանքի արդյունքն է, որտեղ այդ վստահելիությունը ու այդ թափանցիկությունը ձեր angel-ների ներդրողների նկատմամբ պետք է բերում է, չէ՞, այդ վստահության բարձրացումը ու այդ մասով ասում եմ, դա ես ամեն անգամ մի հատ էլ հետաքրքիր բան ասեմ, ես վերջին մի 6 ամսվա ընթացքում մի քանի հետաքրքիր հանդիպումներ եմ ունեցել ու նո, չեմ ասի դրա մասին, բայց շերիֆ եմ բացվել ինձ մի քանի ներդրող մարդ գիտեմ, ովքեր որ հենց բանայի անդամ են ու ներդրող են ու իրանք հենց ոգևորված են, հատկապես վերջերս մի կնոջ հետ եմ հանդիպել, ով որ հենց ոգևորված է, որ ինքը բանայի angel ներդրող է ու սենց մեծ ենթուզիազմով ասում, այս պրոյեկտը գիտես, հա, այդտեղի ներդրողներից եմ, այս պրոյեկտը, հա, այդտեղի ներդրողներից եմ ու հետո պարզվում է, որ հա, հենց որ այդտեղ ձեր աշխատանքն էլ կա, էլի Գրիգոր ջան, մի հատ սենց մի հարց էլ էլի ներդրումների ու ստարտափերի հետ կապված, հիմա ստարտափը ինչ փուլում պետքա լինի, որ գա ձեր մոտ ու ինչ կարևոր նախապայման է պետք, որպեսզի բանան սկսի նայել, հա, ասենք, չգիտեմ, երրորդ ձևժեքից բան, ինչ պետք է անեն։ Այդ երրորդ ձևը ոնց որ արդեն գումարը տալուց առաջ են ուզում, բայց միջև այդ պահը պետքա լինի անպայման ձևավորված թիմ, գոնե ոնց որ այդ թիմի կորիզը լինի, այսինքն սենց եթե գործը իրանից ներկայացնում է երեք կարևոր էլեմենտ, պետքա հիմնադիրները այդ երեքից գոնե երկուսը կարողանան ապահովել, ոնց դա տենց ընդհանուր ոնց որ մոտեցում է, մենակ մեր մոտ, չէ, ցանկացած ներդրող էլ նայում է դրան, որտեղ տարբեր ռիսկեր կան եւ դրանով ինչ որ չափով կառավարում ես ռիսկերը, այսինքն եթե չկարողանաս ինչ որ ժամանակ աշխատավար ստալ, որը որ շատ է պատահում ստարտափների մոտ, քանի հոգի է մնալու աշխատի եւ քանի հոգի է գնալու, եթե այդ երեքից մեկն է ընդամենը հիմնադիր եւ կամ այդ հիմնադիրը երեք կարևորագույն էլեմենտներից մեկն է կարողանում ապահովել, այն երկուսը չեղան, արդեն դժվար է լինում։ Ցանկալի է, որ լինի product, գոնե նախնական product, եւ ինչ որ չափով շուկան տեստ արած լինի։ Պարտադիր չի, որ ունենան եկամուտներ, հա, թե այդ պոտենցիալը, թե կարող են ունենալ եկամուտ, թե չէ, արդեն ոնց որ գնահատվում է հիմնված նրա վրա, թե հիմնված թիմի վրա, իրենց գիտելիքների փորձի վրա եւ իրենց product-ի վրա։ Շատ լավ, եւ երկրորդ հարցը, հիմա ես եմ ստարտափն եմ ծննդաբերել եմ, ինչ որ պրոտոտիպ ունեմ, եկել եմ, ասում եմ ինձ փող տվեք, դուք էլ ասում եք օքեյ, լավ, ամեն ինչ թույն է, միանգամից տալիս եք, թե ինչ-որ, օրինակ, ես գիտեմ, որ կան ինչ-որ դասընթացներ, կուրսեր, մենթորություններ եւ այլն եւ այլն, հա, ինչ փուլեր են անցնում, որովհետեւ միանգամից մարդու ձեռը փող տալել չի կարելի, էլի, դա դաժե վտանգավոր է։ Չէ, այտենց միանգամից ոչ մեկ չի տալի։ Փուլերը հիմնականում լինում են սենց, առաջինը ոնց որ
diligence են անցնում, այսինքն ուսումնասիրում ենք թիմը, հիմնադիրները ովքեր են, ինչքանով լավ գիտելիք ունեն այն ոլորտում, որտեղ որ իրանց ստարտափն է, եւ ինչքանով վստահելի են իհարկե։ Դա անպայման արվում է։ Հետո ուսումնասիրվում է product-ը, իր մրցակցությունը եւ շուկան, շուկայի հնարավորությունները։ Դրանից հետո, եթե ամեն ինչ լավ է անցնում, սկսում ենք աշխատել արդեն ոնց որ իրանց առաջարկի վրա, թե ինչքան ներդրում է իրանց պետ, ոնց են դա ծախսելու, ինչ նպատակների են հասնելու։ Այդ ամենը անելուց, շտկելուց հետո ներկայացնում ենք արդեն Business Angel Network-ի ինվեստորներին։ Եվ ամեն ինվեստոր իր համար որոշում է անցնում, թե ուզում է մասնակցի այդ ստարտափի ներդրմանը, թե ոչ։ Այդ ամբողջ process-ը կառավարում է մեր թիմը, կազմակերպում սկզբից մինչև վերջ, մինչև այնպես ոնց որ գումարի ստացում, թղթերի գրանցում։ Հասկանալի է։ Իսկ մի հատ էլ sense մի բան, նախնական ինչ որ valuation-ի գնահատում իրականացնում եք, եւ էլի շատ տիպիկ հայկական հարց, հա, քանի տոկոս փայ եք։ Իրականում այդ շատ անհատական է, ես գիտեմ, ու ամեն ինչ կախված է նաեւ բիզնեսից, մոտեցումներից։ Պրոստ ինչի համար եմ ես հարց տալիս, որտեղ բնու աշխատանքի բնույթով շատ եմ առնչվում, օրինակ ժողովի ինստիտուտում, ու այնտեղ երեխեք կան շատ հիանալի, ֆանտաստիկ երեխեք կան, ովքեր ինչ-որ իդեաներ եւ այլն եւ այլն, ու իրանց բալևոյ տոչկեն ա ոնց որ բոլոր հայ բիզնեսմենների, հա, այդ փայտալը ոնց որ իրանց մարմնի տան, ու ինչքան էլ բացատրում ես, ասում ես, ժորդ, այդ փայ բառից մի վախացեք, որովհետև մոտեցումը հետեւյալն է, որ ոչ թե դուք փայ եք տալիս, այլ դուք տալիս եք ձեր աճի, ինչ որ մասնաճաշն եք տալի ձեր աճի դիմաց, որովհետև process-ը ձեր այդ scaling-ը ավելի արագացնում է, ներդրումը ավելի արագացնում է, թե դուք այդ ճանապարհը կանցնեք մի տարում, հիմա կանցնեք 2 ամսում կամ 3 ամսում, որի արդյունքը, որ ֆինանսապես ձեզ ավելի շատ կլինի, ախր այդ պահն էլ կա, բայց այդտեղ մարդիկ վախում են, էլի, որտեղ ասում է, որ ինքը փայ մտավ, հետո տենց կգա, որտեղ այդ մոտեցումը մի քիչ այդքան աղավաղված է, էլի, դրա համար այդ ճանապարհին դուք ինչ եք անում, ոնց եք մարդկանց գնահատում իրանց բիզնեսներն ու այդ process-ները, էլի, թղթաբանությունը եւ այլն։ Կան ինչ որ առաջինը ասեմ, հստակ ֆորմուլա չկա։ Ոչ, եթե դու արդեն աշխատող ես, ինչ որ լավ արդեն մի քանի տարի աճած եւ հստակակո մոտ այդ գումարային ամեն ինչը հաշվապահությունը, ոչ մի ֆորմուլա չկա եւ տարբեր բաներ կան, օրինակ առաջին փուլում երբ որ ներդրում ես վերցնում, տենց 20%-ից ավել լավ չի որ։ Ոչ ինվեստորի համար է լավ, ոչ ստարտափի։ Մենք հիմնականում տենց փորձում ենք միջով 15 մնալ։ Եվ դրա համար կան շատ օբյեկտիվ պատճառներ, որտեղ դու հետագայում ես ներդրումներ վերցնելու, այդ հետագայում ներդրումներ վերցնելու համար դու էլի ինչ որ տոկոս ես տալու, հա, վերցնենք ամեն ռաունդում 20-20% տալու ես։ Երբ որ հասնես միջև արդեն լավ տենց ոնց որ աշխատող բիզնես դառնաս, հա, լավ աճող աշխատող ստարտափ լինես, ենթադրենք 3 round investment ես վերցրել, ամեն մեկը 20-20, եւ երկու founder-ը, երկու հիմնադիրը, ձեզ մնացել է ամեն մեկի 20%։ Հիմա ինվեստորը ուզում է, որ դու, հա, իդեպ այդ ընթացքում նաեւ պետքա թիմին անպայման տակ, ենթադրենք եւս 10%, դա 10-ից 20% կարող լինի, 10%։ Դեմ մնաց 15% հիմնադիրներին։ Կախված նրանից, ինչքան մեծ պոտենցիալ ունի այդ ստարտափը,
Ենք եթե դառնալու է 100 միլիոնանոց ստարտափ, այդ 15%-ը 15 միլիոնա, հա։ Ու դու օքեյ, 15 միլիոնը փոքր թիվ չի։ Բայց եթե դու 10 տարի պետք է աշխատես ու դու շատ լավ մասնագետ ես, որ հասնես այդ 15 միլիոնի, դա լավ է։ Մեծ մասամբ մարդկանց համար։ Եթե դու պետք է 10 տարի աշխատես, վերջում քեզ մնալու է մի 5%, այդ 5 միլիոնա, ու դու տարին 500 հազար հանգիստ կարաս աշխատես ցանկացած ուրիշ կամպանիայում աշխատելով կամ ուրիշ տեղ ավելի թեթև գործ անելով, ոչ թե 24 ժամ ապրելով քո ստարտափով, դու ուղղակի հետաքրությունդ կկորցնես և չես զբաղվի այդ գործով։ Դրա համար խելացի ինվեստորը միշտ նայում է, որ հիմնադիրները հանկարծ իրանց հետաքրությունը, իրանց դրայվը չկորցնեն իրանց ստարտափը առաջ տանելու համար։ Այդ մի մոտեցում, ոնց որ այդ ինչ որ տենց օրենք է, որ պետք է պահել, որ պետք է հաշվի առնել։ Մյուսը նայում ենք, սենց ենթադրենք, ոնց որ քո մյուսը ստեպը, milestone-ը, նպատակը հաջորդ է, որ անցնես մյուս level, որն է։ Քեզ դրան հասնելու համար ինչքան է գումար պետք։ Մենք հաշվում ենք, քեզ պետք է 100 000 կամ 150 000-ով դու կարող ես հասնել դրան, եթե ամեն ինչ ճիշտ անես։ Okay, ուրեմն արի գնա 1 միլիոն violation-ը, ոնց որ տեղ խելքին մոտ է լինում։ Նաև հաշվի առնում, թե ինչքան աճելու հնարավորություն ունես, ինչքան ժամանակում։ Ընդ ինվեստորը, եթե քո աճը, քո շուկան, քո աճելու հնարավորությունը գոնե պետք է լինի 20 անգամ։ Եթե դու այսօր 1 միլիոն ես, ես պետք է հստակ կարողանամ տենալ, թե դու 2 տարի հետո ոնց ես 20 միլիոնանոց ստարտափ լինելու։ Ընդ եւս 2 տարի հետո 80 կամ 100 միլիոնանոց։ Որ ստատիստիկայով համարա բոլոր այդ պրոֆեսիոնալ ինվեստորների մոտ 50%-ը ստարտափների չեն աշխատում, այսինքն կորում են, բայց դու երբեք չգիտես այդ որ 50%-ն է։ Դրա համար պետք է ամեն մեկը գոնե 20 անգամ աճելու հնարավորություն ունենա, որ են մի հատը 10-ից կամ լավ դեպքերում 2 հատը 20 անգամ աճեն, այդ ժամանակի ընթացքում կարողանան փակել էլ մնացած ինվեստիցիաներն ու այդ ծախսերը։ Հասկանալի է։ Իրականում շատ շատ հետաքրքիր թեմա է այս թեման, որովհետև տեխնիկապես մենք ունենք էլի Հայաստանում կա այդ ներուժը, որպիսի մենք ունենանք շատ շատ ստարտափեր, որտեվ գոնե առնվազն մի քիչ հատկապես վերջի մի քանի տարիները տենց այդ ակտիվությունը բերում էր իր հետ, հատկապես այս բանի տարբեր ինչ-որ ստարտափ միջոցառումներ կան, չէ, ցավոք այս տարի չեղավ Սևան ստարտափ սամիթը, բայց միշտ բոլոր չաշված 2020-ը, որտեղ ինքը տեխնիկապես այնպես ոնց որ անհասկանալի տարի էր, բայց ամեն դեպքում նույն 2020-ին կրակեց էլի CRISPR-ը, եթե ուզում ենք տենց ավելի ճիշտ նայենք, որտեղ product-ը ինքը շատ լավ արագ ու դինամիկ ադապտացվեց նույն COVID-ի պայմաններին ու սկսեց աշխատել։ Ինչևից է, հույսուն եմ, որ այդ դաշտ այդ ոլորտը բանկանենք, էլի պետք է տանել առաջ, մարդկանց մտածողության մեջ, այդ mindset-ի մեջ դնել, էլի այդ իդեան, որ պետք չի սահմանափակ մտածել ընդհակառակը ու պետք չի վախենալ ինչ-որ փորձարկումներից, որտեղ էտ է բերում արդյունք։ Մեկ էլ, Գրիգոր ջան, մի հատ սենց մի հարց, որը որ էլի ինչ շատ է հուզում, Հայաստանում ստարտափ էկոսիստեման ինչ վիճակում է, ինչ փուլում է համաշխարհայինի հետ համեմատած, հա, մենք հիմա եթե օրինակ մարդկային տարիքով նայենք, քանի տարեկան ենք,
եւ արդյոք հայկական ստարտափը ինքը լավն է, մեկը մյուսին օգնում է, մեկը մյուսին տենց թեվութիկուն կալինում, կուզեմ որ վզգլյադ իզնուտրի, հա։ Այդ վերջին ասածը կա ու դա ամենա տենց ուրախացնող ոգևորողն է, որ այդ հենց ներսում մեկը մյուսին օգնելը, տենց իրար առաջ տանելը ու տենց պրոմոտ անելը կա, մտելա բոլորի սովորության մեջ, եւ որտեւ ցած բան կա, որ պետք է էկոսիստեմը զարգանա, որ էկոսիստեմի մեջ կարողանան լավ ստարտափներ աճել, ոնց որ պետք է տենց լավ սիրուն մշակած պարարտանյութով լիքը ուն լինի, որ ճտերը ող ունենանք, հա, որ լավ բաներ աճեն մեջը։ Հիմա նույնն է ստարտափ էկոսիստեմն, հա, ես ինչքան տենց 3 տարի 4 տարի է որ ակտիվ եմ, եւ իմ տեսած փոփոխությունները սենց են, ոնց որ նույն 2017-ին 18-ին ունեինք հարյուրավոր ստարտափներ, բայց իրանք հիմնականում մենակ տենց pitch deck էին, էլի գործ քչերն էին անում, դրա պատճառը ինչ էր, որտեղ այդքան շատ ինֆորմացիա, թե ինչը ոնց պետք է արվի, ինչ հերթականությամբ, չկար, այսինքն մարդիկ անում էին, սովորում էին անելով, հա, անում էին, չէր ստացվում, երբ որ հիմա շատ ավելի հասանելի է այդ ինֆորմացիան, որ ուղղակի կարող ես գնալ, որ այդ էկոսիստեմը շատ բաց է, ցանկացած մարդու, այսպես ում ճանաչում եք, ում գիտեք ոլորտից, կարող եք գրել կամ միտեղ որ, չգիտեմ, տենակ, մենք մեծ մասամբ բոլորը Երևանում են ապրում, բոլորն էլ հասանելի են մինիմում գրելու կամ խոսալու համար, էլի։ Եվ այդ ինֆորմացիան բոլորը շատ ուրախությամբ տալիս են։ Հիմա ի՞նչ է կատարվել, ոնց որ տենց օֆիցիալ քանակը պակասել է ստարտափների, բայց որակը միևնույն ժամանակ բարձրացել է, եւ ես սպասում եմ տենց մոտակա 2 տարվա մեջ մի հատ լավ մեծ ալիքի նոր հայկական ստարտափների, շատ որակով, նոր CRISPR-ի, նոր super annotate-ների, որ կլինեն, որտեղ ունենք ստարտափներ կամ կամպանիաներ Հայաստանում, որոնք որ հիմա շատ արագաճում են, եւ մի 2 տարվա մեջ որոշների արդեն էքզիտները հույսով ենք կտենանք, ու այնտեղ այդ թիմերից դուրս են գալու մարդիկ, որոնք ունեն համաշխարհային փորձ, այսինքն կապ չունի իրանք Հայաստանում են նստած, թե որտեղ, իրանք աշխատում են հենց այն թիմերի հետ, որոնք աշխարհով մեկ մրցում են, ու իրանք այդ մակարդակի են, ու այդ նույն մարդիկ լինելու են նոր ստարտափ անողները ու նոր ինվեստորները նոր ստարտափների մեջ։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ, ուրեմն երևի մի ամիս ու կես, 2 ամիս առաջ խնդրի լուծում էի մանգալիս, եւ լրիվ պատահաբար այդ լուծումը, նոր խնդրի լուծումը որն է, custom domain-ի email-երը ոնց անել, որ spam չընկնի, ու ընդ շատ երկար ինձ-ինձով research եմ անում, բզբզում եմ եւ այլն եւ այլ, եւ ընկա easy the mark-ի վրա, բացեցի, նայեցի եւ այլն եւ այլն, եւ գլխավոր էջում տեսա Ամերիայի լոգոն, okay, լավ, երևին էս լավ սերվիզը Ամերիայից օգտվում են եւ այլն, բուկվել նա մի քանի օր հետո լրիվ պատահաբար, լրիվ ուրիշ հանգամանքներով ծանոթացա Գերասիմի հետ, մեկ էլ դե ասեց սենց էս ենք անում, ասում ոնց իզի դմարկը դու, բա ու ինձ անեն, չես պատկերացնի ինձ ոնց ուրախացրեց այդ փաստը, որ ես սենց դրսից եմ իմանում, այսինքն լրիվ ուրիշ կողմից եմ ես
խնդրի լուծման ուղղությամբ մտածում եմ ու ցես լրիվ ուրիշ կողմից ընդգնում եմ բանի վրա, ստարտափի վրա, որը որ իսկապես պետքականա ու ցես զարմանում եմ, ասում եմ լուրջ, ասում եմ հայկական, ասում հա ախպեր, մեկի տեսա կմճտի ինձ։ Ես իզի դիմարկը մեր համար շատ-շատ հարազատ է ու իրանց մասին շատ ավելի քիչ է խոսվում, քան պետք է, ուղղակի այդ ոնց որ իր պատճառն էլ կա, իրանք ունեն հաճախորդներ իրանց սերվիսից օգտվող, որոնց որ եթե կարնային այդ անունները դնեին իրանց սայտում, տենց շատ ավելի ուրիշ պատկեր կլիներ, բայց այդ հաճախորդները այնքան մեծ են, որ տենց իրանք պարտադրում են, որ հանկարծ այդ ինֆորմացիան չլինի, տենց public չի կարող լինել։ Հա, իրականում դրա մասին ասել է, որտեղ իրանք ավելի շատ solution են տալի, որը որ back-end-ում է օգնում մարդկանց, տենց իրանց խնդիրը, սենց ասեմ էլ, ինքը ոչ թե հանրային օգտագործման խնդրի լուծում, այլ այն խնդիրն է, որը որ լուծվում է այդ նույն security-ի մասով, լուծվում է մի քանի տարբեր վայրերում։ Իդեպ, որ դենց նոր խոսում էինք, որ այդ մեծ ստարտափներից դուրս եկած մարդիկ արդեն համաշխարհային մակարդակի փորձ ունեն ու դերասը Pixar-ից է։ Ես հենց այդ դրա համար էի ասում էսի, որտեղ ինքը ու հիմա իր համար ոնց որ տենց իրանց թիմի համար այդ նորմալ է, որ իրանք ցանկացած աշխարհում ուր մրցակցի հետ կամ բանի հաճախորդի հետ, մեծ կորպորացիաների հետ հավասարի նստեն, հավասար խոսան հետները։ Հա, հա, ճիշտ։ Որտեվ արդեն այդ փորձն ունեն։ Գերացնել, ավակնել։ Չէ, մալադեց, այդ մասով ասում եմ, շատ շատ հետաքրքիր էր էլի այդ պահը, ու sense լրիվ ուրիշ տեղից, լրիվ ուրիշ ձևերով, լրիվ ուրիշ հավայրում ու հենց կակրաս հենց ստացվեց տեղ մեր մոտ, հենց օֆիսում հանդիպեցինք, բան կոֆե օփեցինք։ Շատ հետաքրքիր էր էլի հենց որ այդ մասով, ու մեկ էլ են մյուս ասած այդ պահը, որ մեր հայկական ստարտափ թմերը մեկը մյուսին օգնում է, մեր եթերից առաջ ես հարցրեցի սուպեր անոթեիթի մասին, ինչի համար, որտեվ բուկվալն էլի եթերից առաջ տենց Facebook timeline-ն էի թերթում ու Crispy Arton ստատուս էր գրել Super Annotate-ի round-ում գումար raise անելու մասին, էլի փող ստանալու մասին, 14.5 միլիոն, հա, եթե չեմ սխալվում, ինչևից է, դա չի կարևոր, հենց այդ եմ ասում, այսինքն ու խնդիրը այն է, որ ես օրինակ այսպես պրոյեկտում եմ, փորձում եմ պրոյեկտել օրինակ 30 տարի առաջ, ես հիշում եմ, երբ որ նոր սկսեցի նույն smartology-ի դասընթացները, նույն այս process-երը, ինձ մեկ-մեկ իմ գործընկերները հարցում էին, ասում էին, ապեր, ինչ-որ մի բան գիտես, դու ինչ ես բոլորին այդ սա ասում, ասում եմ, դե ոնց մարդիկ իմանան, ասում ես, չի ասում, դու էդի պահի այդ գիտելիքը, ու դու դրանով փող աշխատում, ասում ժոր պրոստ այդ գիտելիքը ենքան արագ է հնանում, որ ես իրան պահեմ էլ պալյուբում ու ես մի անգամ եմ իրանից փող աշխատելու, հետևով որ ավել լավ չի, ես ընեմ trendsetter, ես տամ այդ ինֆորմացիան, մարդիկ իմ մոտ գան նույն նոր ինֆորմացիայի համար, ասենք ես էդի որ պահում եմ, ինձ ոչ մի բան չի տալիս, ու հիմա ասում ես ինձ շատ ուրախանում եմ, որ հայկական ստարտափերը մեկը մեկին գովում է, մեկը մեկին առաջատանում, mention անում, չգիտեմ, Service Titan-ը, նու հայկական չի, բայց հիմնադիրները ապունի, հա, հայկական ցակում ունեն ու այդ առումով տենց այս վերջերս մեր մարքեթինգային ոլորտի համար էլ տենց շատ հետաքրքիր, որտեվ ManyChat-ի հիմնադիր Մայքյանն էր այդտեղ Հայաստանում ու էլի մենք միջոցառում էլ ունեցանք, իրանել էինք տենց հրավիրել ու ասում եմ շատ հետաքրքիր է, որ երբ որ մեկը մյուսին ցենց ներկայացնում, ասում է, ես մարդն եմ, ես մարդն եմ ու այդ
նախանձը չակերտավոր չկան հակառակը, մեկը մյուսին ուզում առաջ տանի ու իսկապես բոմբ կլինի, որ մեր երկրում բոլոր ոլորտները սենց լինի, էլի չգիտեմ։ Այդ ոլորտը, հա, բոլոր ոլորտ, ցանկացած ոլորտ եթե վերցնենք, չէ, ոլորտներ կան, որ տենց չի ու պետք է, հա, բայց մարդիկ պետք է հասկանան, որ եթե ոլորտն ես զարգանում, եթե ոլորտն ես զարգացնում, բոլորի գործերն է լավանում։ Հիմա եթե դու ուղղակի ուզում ես, որ կոմոդ մյուսինից լավ լինի, որ ոչ թե կոմոդ լավ լինի, մյուսների մոտ է էլի լավ լինի, իրանց լավ, քեզ ոչ մի բադման դրանից չի լինում, հա։ Բայց երբ որ ոլորտն է զարգացնում, բոլորի համար ստեղծվում է շատ ավելի մեծ հնարավորություններ։ Նույն եթե IT ոլորտն ենք զարգացնում, եթե նույն այսօրվա ինչ որ մի ստարտափ անող է էքզիթ անելու, վաղը կարողանալու է նույն էկոսիստեմում ավելի մեծ բան ստեղծի։ Եթե վերցնենք տուրիզմը, եթե ընդհանուր տուրիզմ չզարգացնենք, հա, Հայաստանում, այլ վերցնենք, մի հատ հյուրանոց սարքենք, ինչ որ միտեղ շատ ճոխ, այդտեղ եկող չի լինելու։ Հա, որտեղ ընդհանուր ոլորտը զարգացած չի, որտեղ այդ միջով այդ հյուրանոց հասնելը ոչ մեկ չգիտի ինչ կա։ Նո, ամենա հասարակ օրինակը, որի մասին խոսացինք, Backbone-ի օրինակը, երբ որ իրան շնորհիվ հայկական packaging agency-ները իրանց հոնորարը պրոստը մի զրո վերջում կամ երկու զրո ավելացում են, ու վсё, պրոստը իրանք we are from Armenia, ու վсё, դրա այդքանով իրանց բանը բարձանում է, որովհետև այնտեղ կա Backbone-ը, որ չգիտեմ, ոսկին այդպես ամեն տարի գնում են թվերի տակ խփած գալիս են մի քանի, հա, հա, TCF-ը ամեն երկու շաբթի անում է know-how, հա, հա, ամեն մեկը պետք է ինչ-որ մի նոր բան սովորի, որ գա ու պատմի մնացածին, թե ինչ, հետո վերցնում այդ post-ն անում online։ Ոնց որ TCF-ը իր թիմի ռեսուրսները օգտագործում է, որ բոլորը նոր բաներ սովորեն, որ կարողանան այդ գործը ավելի լավ անեն, կարան, չէ՞, մտածեն, բայց մենք այսքան գումար ենք, հա, տասում սրա վրա, որ սովորենք, ու ես մեր համար է, բայց չէ, դնում են, որ բոլորն էլ անեն, որ նույն կեր, ոնց որ վաղը ասես դու մարքեթինգի կազմակերպություն ես Հայաստանից, ուրիշ վերաբերմունք է դինելու։ Հա, նույն էլի TCF-ը, իրանք էլի համաշխարհային տենց game changer company է, ու էլի իրանք քարտեզի վրա ցույց են տալի, թե որտեղ է Հայաստանը, ու այդ ասում շատ շատ թույն բան է, ու շատ տենց որ տենց այս թեման ամփոփելով կներես կոտերն են մասին։ Բայց շատ շատ ուրախացնում է հենց այս IT ոլորտի այդ իրար հետ աշխատելու, իրար օգնելու կուլտուրան։ Իդեպ հաճախ հենց շատերս հավաքվում ենք, դրուցում ենք, գարեջուր ենք խմում տարբեր հարցերով, իրար հետ մտածում ենք, էլի ինչ կարող ենք անել, որ ավելի լավ լինի, ու անում ենք։ Ու եթե դա լինի բոլոր ոլորտները իրար հետ համագործակցելով, որ բոլոր զարգացնեն, ոչ թե ամեն մեկը իր բիզնեսը, էլի ամեն մեկը իր բիզնեսի վրա պետք է աշխատի, բայց միաժամանակ պետք է ոլորտներ զարգացվի։ Եվ ես որ այտենց գլուխ են գովում ամեն տարի 20%, չգիտեմ ինչքան աճունի ոլորտը, ուրիշ այտենց ոլորտ չկա, եթե այտենց միլիարդավոր ներդրումներ չեն ալվում, հա, կամ չգիտեմ, հանքարդյունաբերություն կամ ինչ-որ մի բան, այնց որ արժեք ստեղծող չէ, էլի արժեք ստեղծող ոլորտը, որ աճում է ամեն տարի, այտենց վերաբերմունքի շնորհիվ է աճում։ Համաձայնեմ, իրականում ինքը ունի իր նաև օբյեկտիվ պատճառները, որովհետև IT ոլորտի շուկան ողջ աշխարհն է, ասենք 7 միլիարդ հանոց շուկա է, իսկ չգիտեմ, օրինակ գյուղմթերքի արտադրության շուկան Հայաստանն է, ու լավագույն դեպքում կարող է, չէ, որ ճիշտ արվի էլի ողջ աշխարհն է, հա, բայց հենց խնդիրն է դա, որ եթե ճիշտ կազմակերպեն process-ները ու ասենք միավորվեն, օրինակ ես հիշում եմ, որ 2017-ին տենց մի հատ project կար, որտեղ որ ինձ ներգրավեցին որպես բան expert,
Սյունիքում մեղր արտադրողներ էին, որոնք որ միավորվել էին ու մի ընդհանուր բրենդի տակ էին իրանց բոլորի իրենք բանանում, նախ որովհետև ամեն արտադրող իր ծավալային փոքր էր, երկրորդ հետ բոլոր մեղրերը, որ խառնվում էր իրար, ստացվում էր մի բուկետ, որը որ ընդհանուր ոնց որ բան էր տալիս, որակ էր տալիս, ու երրորդը բոլորը միավորվելով ամեն մեկը կաթիլ-կաթիլ ներդրում էր անում, ու ի վերջո մեծ բյուջե էր ստացվում, որի միջոցով որ հնարավոր էր այդ պրոդուկտը արդեն հանել, օրինակ, ռուսական շուկա, հա, ու այդ տարբերակով իրանք հաջողություն ունեցան, հիմա ոնց որ այդ պրոյեկտը չեն աշխատացնում, բայց ասում եմ, լավ կլիներ, որ մեր ցանկացած տիպի բիզնեսներ սկսեին հենց այդ ուղղությամբ մտածել, էլի։ Ինչևիցե տենց ոնց որ շատ դրական ինչ որ տրենդի ուժնա, հա, դրական տոնայնությամբ եկան, եւ կուզեմ մի սենց ոնց որ ամփոփելով, եզրափակելով այս ամեն ինչը, կուզեմ, Գրիգոր ջան, դու տենց ասես, օրինակ, ինչ պետք է անենք մենք Հայաստանում մարդիկ, ուսանողները, երիտասարդները, ովքեր որ ունեն գաղափար, ովքեր ունեն իդեա, ինչը պետք է իրանց բարի, ինչը պետք է իրանց այդ մեջի այդ կրակը բորբոքացնի, ու ինչ պետք անեն, որ իրանք արժեք ստեղծեն, հա, ինչ դրոշակ վերցնեն, ինչ ուղղություն վերցնեն, մի քանի խորհուրդներ, էլի, ասած ոնց որ ոնց որ կան բաներ, ընդունված հայտի բանա, չէ, կա վիտամին, կա ցավազրկող, nice to have կամ must have։ Հիմա առաջինը փորձեն մասնագիտանան ինչ որ ցանկացած ոլորտում, այսինքն ինչ որ գործ պետքա շատ լավ անես, երբ որ ինչ որ գործ շատ լավ ես անում, սկսում ես առնչվել ավելի շատ ոլորտների հետ քո գործով, երբ որ ավելի այնպես մեծանում ա, հա, քո այդ աշխարհայացքը, ավելի շատ ինֆորմացիա ես ունենում, սկսում ես տեսնել պրոբլեմներ, որոնք ռեալ են, եւ հետո սկսում ես այդ պրոբլեմների համար լուծումներ մտածել, եւ երբ որ գտնում ես լավ լուծում այդ պրոբլեմների, այդ ժամանակ ունենում ես լավ ստարտափ, ու այդ ժամանակ գալիս ես ներդրողների մոտ, այդ ժամանակ հասել ամփոփող, հա, մի քիչ ժամանակ ծախսեն անպայման լավ research-ի վրա, ինչ վերաբերում ա ուսանողներին, փորձեք պրակտիկ գիտելիքներ ստանալ, պրակտիկ եւ ինքնուսուցմամբ զբաղվեք։ Ենք այդ, օրինակ, իմ հետ շատ զրուցում են ներդրումներից, ես ամեն օր մտածում եմ, ես ինչ հերո եմ ես ներդրումներից ընդհանրապես, ու ամեն օր պետք է անպայման ինչ որ նոր մարդու լսեմ կամ կարդամ իրանց կարծիքը, որ ամեն օր չանեմ այդ, ամեն օր նոր ինֆորմացիա ինչ որ չստանամ, չեմ կարող լավ անել իմ գործը։ Դա ցանկացած ոլորտին է վերաբերվում։ Ինչ վերաբերում է ստարտափների, ուղղությամբ էլի փորձեք գտնել ռեալ պրոբլեմ եւ լուծել այդ պրոբլեմը։ Մեկ է մի արտահայտություն, որ տենց իմ մոտ տպավորվել է ամբողջ կյանքում, տենց տարբեր բիզնես դասերից, այդ անգլերեն ասեմ, there is a gap in the market, but there is no market in the gap. Այսինքն, տեսնում եք շուկայում, տեսնում եք ինչ-որ բաց տեղ կա, որտեղ կարող է ինչ-որ բան լինել, բայց այդ բաց տեղում շուկա չկա, ու շատերը խապտվում են այդ բաց տեղի վրա, որտեղ այդտեղ շուկա չկա ինչ-որ պատճառով։ Հա, եկա ինչ-որ նա գրավ լինա նատքնով, դրա մյուս տարբերակն էլ կա, որ տենց բան կա, չէ, շատ հայտնի անեկդոտ կա այդ մասին, որ մարքետոլոգին ուղարկում են Աֆրիկա, այդ կոշիկ վաճառողների գալիս, ասում է, մեր շուկա ոչ մեկ կոշիկ չի հասնում, մեկն էլ գնում է գալիս, ասում է, դե ասում են, դե բաբշե շուկա չկա, ոչ մեկ կոշիկ չի հասնում, այսինքն թե ինչ հայլու ներքո, ինչ
անկյան ներքո կդիտարկես, բայց ամեն դեպքում իրատեսականը տենց պետք չի էլի այդ բանը Inception-ի այդ տոտեմը ձեռքից բաց թողել իրականությունը կորցնել, չէ՞։ Շատ կարևոր է։ Շնորհակալություն Գրիգոր ջան, շատ հետաքրքիր, շատ ծավալուն զրույց ստացվեց, շատ հետաքրքիր բացահայտում արեցի, ես իմ համար գոնե առնվազն երկու միտք ստել եմ։ Նու սկսած ամենաառաջինը, որ ես մեղքս չթաքցնեմ, ես հասկացա, որ իմ մոտ ստագնացիա է, ես պետք է ինչ-որ մի բան անեմ, պետք է փոփոխություններ անեմ, ինձ մտածելու տեղի տվեց էլի այդ, ու շնորհակալություն դրա համար, ամենակարևորը, որովհետև մեկ-մեկ տենց սառը ցնցուղը, տենց կամ ասեղով ծակել, էլի շատ կարևոր է, որ մարդիկ իրականության կան։ Երկրորդը, ես շատ ուրախ եմ, որ մենք Հայաստանում ունենք քոու ձեր թիմի նման մարդկանց, ովքեր որ Հայաստանում իսկապես ուզում են ինչ-որ բան փոխել, ու ամենակարևորը հենց Հայաստան, որ այդ նույն business angel network-ը կարար լիներ, ասենք, չգիտեմ, of Uzbekistan, չէ, բայց դուք հենց այդ of Armenian ու էլի քարտեզի վրա այդ պինը ցույց է տալիս Հայաստանի տեղը, անկախ ամենից։ Գիտե թղիկն էլ տեղը օգնում է, երբ որ գնում ենք բանայի լոգով Եվրոպայի Angel Investor-ների կոնֆերենցիային ամեն տարի, հենց բոլորին մեր թղիկն է հիշում։ Դե շատ լավ է, որովհետև ճիշտ մարդիկ են իր բրենդինգն արել, եւ ստելա Ստեփա դաբիվաց արել, ինձ որ ուրիշ տարբերակ չկա, թե բացառվում էր։ Շնորհակալություն քեզ, իսկապես ես հաճելի ու թույն զրույցի համար, հուսով եմ, որ մենք էլի առիթներ, լավ առիթներ կունենանք, որ բանայից նորություններ, հետաքրքիր բաներ լսենք, ես էլ միշտ ուրախ կլնեմ, չգիտեմ, եւ ստեղ, եւ օֆիսում, եւ բոլոր հնարավոր ռեսուրսներով աջակցեմ, օգնեմ, որպեսզի եւ ինֆորմացիան տարածվի, եւ մենք հասնենք մեր գլոբալ նպատակին, հա։ Իդեպ մի հատ մի ռոպե բան միացում, հա, իհարկե, փլագ անեմ էլի գլոբալ բաներից, հիմա նաեւ SAP-ն, SAP-ը, որ այս աշխարհի գիգանտներից է, աշխարհում 7 երկրում ունի ստարտափների հետ աշխատելու ծրագիր, և հիմա նաև Հայաստանում սկսել ենք SAP Startup Factory, երկու բառով ասեմ, մանրամասները ու մետաքրքիրը կարող են նայել SAP Startup Factory, հայկական ստարտափները հնարավորություն ունեն SAP-ի օգնությամբ ունի իրանց բոլոր մասնագետների մարքեթինգ, բիզնես դիվելոփմենթ, տեխնիկական ոնց որ դոստուպ են ունենում իրանց ամբողջ տեխնիկական եւ գիտելիքների բազային, որ կարողանան մտնել SAP ecosystem, եւ ամբողջ աշխարհը դառնում է իրանց շուկան, իսկ SAP-ն աշխարհի ամենամեծ B2B service provider-ն է։ Ու դա էլ տենց մեր պարտանքներից է այս տարի արած գործերի, չնայած տարի ու կես աշխատել ենք դրա վրա։ Դե այդ են բաներից է, չէ՞, գործերից է, որ այսբերգի սենց մենակ երևացող մասն է, բայց ջրի տակը լիքը գործ ու լիքը դաժե կարող անդե զոհեր էլ թողած ընեք։ Այդ չենք կարա։ Չէ, շատ քույն հետաքրքիր բան ասացին, որտեվ իսկապես էլի նույն SAP-ին ես որքան հիշում եմ, ով կպնում է իրանց ցանցին, նու հաջողությունը գոնե ինչ-որ առումով անխուսափելի է, էլի, ոնց որ այդ ինքը բանն է, չէ, ոնց որ Sequoia fond կա, չէ, եթե չեմ սխալվում, դա Sequoia, Sequoia-ն մեկ էլ տենց մի քանի էլի տենց ֆոնդեր կան,
որոնց ինվեստիցիան ողջ աշխարհում նշանակում է, որ այդ հաջողված ստարտափը իդեպ սապնել ունի, Sapphire, հա, որը որ 5-րդ տեղում է իր արած IPO-ներով, այսինքն տենց ամենահաջողված ստարտափներով 5-րդ տեղում է։ Հա, թույն է, ուրեմն սենց ոնց որ Հայաստանի ստարտափ էկոսիստեմայի համար տենց շատ թույն ֆանելա բացվում դեպի համաշխարհային ոսկու հանքեր, հա։ Այո։ Շատ լավ։ Շատ հետաքրքիր։ Լավ է ասացիք։ Ամեն դեպքում ես հենա ուզում եմ մարսեմ այդ իդեան, հա, այդ ինֆորմացիա։ Հեսա անմիջապես մեր լայվից հետո ես մլիկ խորանամ այդ թեմայով իդեական։ Ինչևից է, շնորհակալություն Գրիգոր ջան, շատ հաճելի է, շատ թույն էր, кайֆ էր եւ հուսով եմ, որ մենք էլի լավ առիթներ կունենանք հանդիպելու։ Անպայման։ Եվ շնորհակալություն Ժորժ ջան, որ լսում էիք մեզ, հուսով եմ ինչ որ միտեղ, ինչ որ մեկը ոգևորվեց այս զրույցից եւ գնաց ու սկսեց գիշերները չքնել եւ մտածել, թե ինչ կարելի անի, ոնց կարելի է բարձրացնել իր քվալիֆիկացիան որպես մասնագետ, եկուց մյուս օր լավ ստարտափ ունենալու համար։ Ճիշտ ասացի։ Այո։ Լավ, շնորհակալություն Արտակ ջան։ Ձեզ եկ հանդիպենք եկող երկուշաբթի, ինչպես ասացի, տենց ընթացքում հիմա էլ ասեմ, որ եկող երկուշաբթի էլ հանդիպելու ենք Կարեն Վարդանյանի հետ ու տենց մնացեք լավ, բարյավ, լավ մանրամասները կարելի կպատմի։ Լավ, լավ։ Ձեզ առայժմ հաջողություն։ Հաջողություն։